Հաշվառելով նաև, որ ավանդական մարտի 1-ի օրը անցկացվում են 2008 թվականի մարտի 1-ին ոստիկանական ուժ կիրառելու հետևանքով զոհված քաղաքացիների հիշատակին արգանքի տուր ներկայացնելու միջոցառումները, մենք հանդես եկանք առաջարկով քաղաքական և քաղաքացիական ուժերին մարտի 1-ի միջոցառումները անցկացնել նաև միջազգային հանրությանը ուղղված պահանջներով։ Նման պահանջներ ներկայացնելու համար հիմք հանդիսանում է ՀՀԿ կազմակերպության և ԵԽՎ Եվրոպայի խորհրդի բազմաթիվ կոնվենցիաները և հայտարարությունները առայն, որ այդ պետությունները ՀՀԿ տարածքում կոլեկտիվ պատասխանատվություն են կրում մարդու իրավունքների պաշտպանության համար ժողովրդավարական ինստիտուտների գործելու համար։ Մեր առաջարկած պահանջներն են, հաշվի առնելով այն ամենը, ինչ մինչև օրս տևում է և այն գնահատականները, որ ստացավ դեկտեմբերի 6-ի հանրահավաքը, և հաշվի առնելով ամբողջականությունը 2008 թվականի մարտի 1-ից սկսած քաղաքական գործընթացների Հայաստանում, առ այսօր հետևալում, առաջինը, միջազգային պատժամիջոցներ կիրառել հայաստանյան այն պաշտոնյաների նկատմամբ, ովքեր պատասխանատու է մեր երկրում մարդու իրավունքների խախտումների համար, համատարած կոռուպցիայի համար և չբացահայտված անցագործությունների համար, որոնք տեղի են ունեցել սկսած 2008 թվականի մարտի 1-ին, ուղված են եղել մեր երկրում ժամանակադրական կարգի վերականգնման համար պայքարող քաղաքական ուժերի և հասարակական ուժերի դեմ։ Երկրորդ պահանջը՝ ճանաչել Հայաստանում քաղ բանդարկյալների արքայությունը և պահանջել նրանց անհապաղ ազատումը։ Սա ևս կարևոր պահանջ է, որը վկայում է, որ Հայաստանում կառավարությունը ենված է ոչ թե հանրության վստահության վրա, այլ ուժի վրա։